Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ռեակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Արս, ասա։ Չէ, դու ասա։ Ես ուզում եմ իմանաս, որ ես չեմ փոշմանել կատարվածի համար։ Արս, հարցը փոշմանել է չի, հարցն է նա, թե հետո ինչ ա լինելու։ Ես գիտեմ, որ ինչ-որ բան սպասելու իրավունք չունեմ։ Ես իմացել եմ, որ դու Էլենի հետ ես, որ ձեր մոտ ամեն ինչ լուրջ է։ Ու հիմա քեզանից խնդրել, որ դու ինձ հետ լինես, իմ կողմից ուղղակի հիմարություն կլինի։ Ես չեմ ուզում քեզ կորցնեմ։ Չեմ ուզում քեզ որպես ընկեր կորցնեմ։ Դու իմ կյանքում շատ կարևոր մարդ ես։ Արս, կներես, բայց մենք չենք կարող ընկերներ լինենք այս ամեն ինչից հետո։ Միասատ։ Ուրիշ տարբերակ չկա, Արս։ Ես գիտեմ, որ մենք միասին չենք կարող լինենք, բայց ձևացնել, որ մեր մոտ ոչ մի բան չի եղել ու ամեն ինչ նորմալ է, կներես, ես չեմ կարա։ Ինեսա, ինես չեմ կարա թողնեմ, որ դու սենց գնաս։ Արս, ես չեմ անհետանում, ես քեզ էլի կօգնեմ, եթե կարիքը զգաս, բայց կներես, առաջվա նման չեմ կարա քո հետ էլ շփվեմ, ինձ էլ հասկացի, Արս։ Ավ, կարաս մնաս ծառը ինձ տանի, ինչքան որ ուզում ես։ Ին, արի մի բան պայմանավորվենք։ Այսա։ Արի երեքօրից նորից հանդիպենք ու խոսենք։ Հիմա երկուսից գլխում էլ շատ խառն ամեն ինչ, չենք հասկանում, թե ինչ է կատարվել, ինչ է կատարվում հիմա։ Երեքօրից հանդիպենք ու հասկանանք մեր հետագա անելիքը։ Լավ, օքեյ, կհանդիպենք երեքօր հետո, եթե իհարկե երեք օր հետո ցանկություն ունենանք հանդիպելու։ Ին, ես քեզ կտանեմ, մեքենաս են գողում։ Չէ, Արս, արի ես ամեն ինչ ես խոսակցությունը թողենք եստեղ, հա, ու ինձ ճանապարհել պետք չի, ես ինքս կգնամ։
Anșii cărva jocul este romantic cam e jai ce-s dur să echel. Cam du ara. Sfeț. Eli vata, saș? Unes când se to iesem, va te duc. Tapov anții lăsăran. Ie. Miro pe ele. Du-l tapov gălor vi dzeri lăsăran. Șut! Grig, lav, gna, he doc hosang, ha? Lav. Ce scotratvum sera mot? Ce zici tu, ce zvata? Ce l-am cimanam sred sili bili mili e sale. Sili bili mili? Una ea, trebuie să ne rești ce octa gorces. Davai le sara. Da, ce? E scot pun în hosa. Ասեմ որ էին գնացել։ Չէ, Հայկ ջան, եթե պետք լինի, ես ինքս կասեմ, հա? Լավ, ոնց ուզես։ Հոգնածես։ Մի քիչ։ Դե պետք է սովորեմ քեզ ցերեկներն էլ քնել, դուլը փոքր ես։ Չէ, ես փոքր չեմ։ Բայց եթե ուզում ես կքնեմ։ Եվա Բարսելոնա։ Արսենը մի քանի օր տուն չի գալու։ Ափսոս կորտել եմ։ Ինչ լավ է գործիդ հարցը լուծվեց։ Դե հա մի քիչ տարօրինակ ձևով լուծվեց, բայց դե կարևորը գործ ունեմ։ Հա, եթե Մարիամիկ նա խորհուրդ տվել հանգիստ լինի, ամեն ինչ լավ կլինի։ Սարին չի է ինձ թվում, որ ուրիշ բան ունես ասելու։ Ես? Չէ, լեն, ոչ մի բան։ Բայց դեպքում ինչի ասացիր, որ Մարիամիկը չգա, մենք առանձին գնանք։ Հելեն, դե ուղղակի Մարիամիկին հարմար չէր, գործեր ուներ։ Լավ։ Դու ուղղակի ինձ այնքան լավ ես ճանաչում, որ ես մեկը քեզ չեմ կարող խաբել։ Դե բա ասա։ Արի գնանք միտեղ նստենք կոֆե խմենք, կասեմ, լավ։ Արի։ Ուր գնանք? Սենց։
Վստահ ես, որ գլուխ կանենք։ Դու լտես ես ինչ ուժեղ թիմ եմ հավաքելու այդ ընկղոսես։ Դա պրոստը պատասխանատվությունը մեծ է, էլի։ Սխալվելու իրավունք չունենք, ճոգում ես։ Ճոգում եմ, ախպեր ես, դրա համար ես ամեն ինչ կանեմ, որ պապան իրա որոշման համար չփոշմանի։ Մենք ամեն ինչ կանենք, ախպեր ես։ Ու շատ կարճ ժամանակում շուտ ոտիկ կանգնենք, կտենաս։ Կոլեգաներ, ինչ կա։ Բան չէ, դու ասա մար։ Նշում ես ինչքան ուշացավ։ Շատ կարևոր լուրով եմ եկել։ Այ որ իմանաք թե ինչ լուր եմ բերել, կասեք վայ Մարիամիկ ջան, գնա մի քիչ լուսարի, ես ինչ ես ինչ շուտ եկել։ Այդ արդեն շատ լուրջ բան ես ասում։ Դու լա ասա, մենք կորոշենք։ Դա, դա։ Ես ինչա։ Սա մեր նոր աշխատակցի աշխատանքային պայմանագիրն է։ Ես ո՞նց։ Եվ երկար պատմություն այդ ու կասա։ Ընդհանրապես մի քանի օրից Էլենը կիմանա, որ ես ընկերությունում աշխատում։ Հա ու հերթով սաղի սկսպանի, չէ՞։ Ինչ է նշանակում մի քանի օրից կիմանա, ստորագրելը ու դեռ չգիտի, հա։ Լավ եմ, չեմ մտածել։ Հա, հաստատ։ Հաստորեն չգիտեի ինչ անես, որ Էլենը էլ հետը չշփվի, ընտրեցիր այս տարբերակը, չէ՞։ Չէ, Էլենը ինձ հաստատ կների։ Բայց ասեմ, մար շատ բարդ է լինելու կողմը։ Հա, գիտեմ։ Ես հոգեպես արդեն պատրաստվել եմ։ Նույնիսկ տենց հայացք եմ մտածել, որ սենց կանեմ նե։ Երեխեք, Էլենը մեզ պետք է։ Հա, բան չասացի, բայց ես թվում եմ, ինքը գործի կեսից էլ չի ուզնա մեր այդ աշխատի։ Դե, չէ։ Գործի մեծ մասն արդեն արված է։ Մնացածը թողեք ինձ վրա։ Սա, ինչ եղավ դու ես պատասխան տալու։ Էն էլ Էլենին։ Հաստատ հեշտ չես սպրծնելու, ասեմ։ Երեխեք, մեր գործում շատ կարևոր է, որ լինեն խելացի ու գործի համար սրտացավ մարդիկ։ Այդ ամենակարևորն է։ Ու պետք է իրար թե ուտիկ ու կլինենք։ Ինչ խնդիր լինի, պրոբլեմ լինի, միասին լուծենք։ Ահա։ Եթե կա վստահություն ու ազնվություն գործի մեջ, ուրեմն հավատացեք, որ հաջողությունը հաստատ շատ չի ուժանա։ Դե, ոնց ասում են, ավելացնելու բան չթողեցի։ Հա, բայց ով էր ասում գլուխ կհանենք, թե չէ, էլի։ Լավ, ասեք, տեսնեմ նոր փաստաթղթերը նայել եք։ Դա նայել եք մար, բայց մի քանի նոր բաներ կա։ Ավելի լավ է ծանոթանաս, որ հետո հասկանաք ինչ ենք անում, էլի։ Մտածեմ, որ կգա մի պահ ու կհասկանամ, որ սխալ բաներ եմ արել։ Անբայց ախոր դու առաջ անգամ վստահ էիր խոսում քո զգացմունքների մասին։ Ես հիմա էլ եմ վստահ, Անուշի։ Բա ի՞նչն է խնդիրը։ Խնդիրը Ավետն է։ Իրա պահվածքը, իրա վերաբերմունքը։ Ինձ մեկ-մեկ թվում է, ես նույնիսկ իրան չեմ էլ ճանաչում։ Ան եթե ինչ-որ խնդիր կա, ինձ թվում է դուք պետք է խոսակ ու հասկանաք իրար։ Դու անիմաստ գցում ես մեջդ ու տանջում ես քեզ։
Ես վախենում եմ, ան։ Ինչից։ Վախենում եմ, որ կհիասթափվեմ ու էլ ոչ մի բան առաջվանը չի լինի։ Դրա համար հիմա պետք է իր ամեն ասացի ու արածի վրա աչք պակես։ Ան, եթե այդ հարաբերությունները քեզ մենակ ցավ ու տխրություն են պատճառում, ինձ թվում է ինչ-որ մի բան սխալ է։ Կներես միակ պատասխանը։ Հա, Գրիգ։ Ինչ կա, Անուշիկ, ո՞նց ես։ Լավ, նորմալ է ամեն ինչ։ Բա ուր ես, եկա լսարան ընդեղ չէիր։ Հա, Աննայի հետ այգի ենք եկել, որոշեցինք մի քիչ ման գանք։ Չգիտեի, որ շուտ ես վերջացնում։ Դե գիտեի, որ դու դասում ես, մտածեցի չանհանգստացնեմ քեզ։ Պարզ է, իսկ ես քո հանդիպումների ցուցակում ո՞ր էր արտնամ։ Հեսա մի ժամից կզանգեմ, կհանդիպենք։ Լավ, առայժմ։ Ինչ եղավ։ Էս ինչ էր։ Ինչ չէր, Աննա, Գրիգն էր։ Վայ, Անուշիկ, հասկացա, որ Գրիգն էր։ Բայց ուզում եմ հասկանալ, այդ երբանից ես Գրիգին բացատրություն տալիս, ուր ես գնում կամ ում հետ ես գնում։ Մի րոպե։ Էս մի օրվա մեջ ոնց որ լիքը բան է, հա, փոխվել։ Հմ։ Ան, ես երկար մտածեցի ու ահա որ մեծ դժվարությամբ եկա այս որոշմանս։ Ուշադիր լսում եմ։ Ես ու Գրիգը խոսացինք մեր մասին։ Ձեր մասին։ Գրիգը ուզում էր հասկանալ իմ վերաբերմունքը իր հանդեպ, ինչ եմ մտածում այդ թեմայով, տենց խոսացինք։ Հետո, բա ինչ ասեցիր։ Որոշեցի մի հնարավորություն տամ իրան։ Ինձ թվում է այդ միակ տարբերակն է, որ իրար լավ ճանաչենք։ Անուշիկ, մի բան հարցնեմ, էլի։ Սո։ Այդ ամեն ինչը քո սրտով, ան։ Դու ես տենց ուզում, թե ուրիշ պատճառ կա։ Ան, չեմ հասկանում, ուրախ չես։ Ուրախ կլինեի, եթե տեսնեի դու երջանիկ ես։ Կամ գոնե մի փոքր զգայի, որ այս ամեն ինչը քո համար մեկ չի։ Հապես դու էլ էիր, չէ՞, նույն բանը ասում, որ ճիշտը հնարավորություն տալն է։ Հիմա ինչ եղա։ Անուշի։ Այ քեզ բան, ով ինչ ասի, դու պետքա լսես կամ հավատաս։ Չէ, ան, դու պետքա անես նենց, ոնց որ դու ես զգում։ Ու պետքա հասկանաս, որ այդ ամեն ինչը անելով դու քեզ դեմ չես գնում։ Ան, Գրիգը շատ լավ տղա է։ Ես ոչ մի բան չունեմ իր դեմ, բայց հասկացի, որ այստեղ խնդիրը Գրիգը չի։ Բա ի՞նչն է։ Էնա, որ մի գրամ երջանկություն անգամ ես չեմ տեսնում քո աչքերում։ Էն ինչ դու հիմա պետքա երջանկությունից փայլեիր։ Դե ես վստահ չեմ, որ ինչ-որ բան կստացվի։ Իրան էլ ոչ մի բան չեմ խոստացել։ Ուղղակի ինձ թվում է ժամանակի հետ ամեն ինչ իր տեղն է ընկնելու։ Մենք ինքներս մեզ արդարացնելու համար ամեն ինչ բարդում ենք ժամանակի վրա։ Բայց ես վստահ եմ, որ դու մի քիչ երկար մտածես, հաստատ կգտնես քո հարցի պատասխանը։ Հա, ճիշտ ես ասում։ Մարդիկ հենց առաջին հանդիպումից էլ հասկանում են իրար, հավանում են թե չէ։ Ուղղակի անկեղծ եղա ինքդ քո հետ, ան։ Մնացած ամեն ինչ լավ կլինի։ Լավ, վերկաց գնանք Չուշանում։ Ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Հնարավոր չի։ Ոնց կարար ամեն ինչ այդքան հեռում գներ։ Ցավոք էլեն, ինչ ասեմ։ Այսքանից հետո ես ոնց կարամ թույլ տամ, որ իմ պատճառով Ինեսային թողնի Արսենը։ Իրանք միասին պետք է լինեն, ուրիշ տարբերակ չկա։ Էլեն, ամեն ինչ զորով չի լինում։ Սարը լավ էլի, հասում մարդիկ ենք, քեզ թվում է ինչ եղել, զորովա եղել։ Բոլորն էլ գիտակցում են ինչ են անում, հատկապես իրանք, մեծ մարդ ենք։ Էլեն, լավ, բա դու, բա քո պայմանավորվածությունը Արսենի պապայի հետ։ Դե,
Չգիտեմ, կփորձեմ Արսենի հետ նենց խոսալ, որ գնահորը ասի, դա իրա որոշումն է, ոչ թե ին։ Իսկ հետո, բակո հեղինակությունը քո կյանքը էլեն։ Սառա, դու այսքան ժամանակ չես հասկացել, որ ես իմ հեղինակության մասին չեմ մտածում։ Նշանվել ենք, բայց դեռ չենք համբուրվել։ Հիմա հասկանում ես իմ ու Ինեսայի կարգավիճակների տարբերությունը։ Արա ես ուղղակի չգիտեմ ինչ ասեմ, լուրջ եմ ասում, չգիտեմ։ Ասելու բան էլ չկա, ինքը առնվազն սրիկա պետք է լինի, որ Ինեսային թողնի այսքանից հետո։ Էլեն, Արսենը քեզ ա սիրում։ Ու Ինեսան դրա մասին շատ լավ գիտի, ինքը դրա մասին վաղուց գիտի։ Այնպես չի, չոր մեկը իրան խաբել ա։ Ոնց դու ես ասում, Ինեսան հասուն աղջիկ ա ու գիտակցել ա ինչ ա անում։ Սառ, ինքը սիրում ա, դու հո գիտես էլ ինչ բանը։ Սերը բանականության ճանապարհը փակում ա, ու շատ ավելի նախընտրելի ա այդ կարճատև երջանկության զգացողությունը, ոնց որ հիմա Ինեսայի համար։ Ու շատ հաճախ այդ երջանկությունը կատաստրոֆիկ կարճատև ուղղակի։ Էլեն, կներես էլի, ուղղակի ես ուզում եմ Ինեսային օգնեմ։ Հասկացի, եթե ես իմանայի, որ դու սիրում ես Արսենին, ուզում ես իր հետ լինես, հավատա, որ չէի խառնվի։ Սար, հանգիստ եղի, դու ինչ անում ես, ճիշտ ես անում։ Էլեն, ինչի ամեն ինչ սենց դասավորվեց, հն։ Ախր բոլորս այնքան երջանիկ էինք, ինչի չեն կարում այդ նույն անհոգությամբ երջանիկ լինենք, հն։ Գնահատենք այս պահը, այս օրը, գնահատենք մեզ, գնահատենք այն ինչ ունենք, Էլեն։ Ես մտածում եմ, որովհետև հավասարակշռությունից ընկնում ենք, որովհետև ժամանակի ընթացքում այնքան անկարևոր բաների ենք կարևորություն տալիս, որ ամեն ինչ փլվում է, բայց մենք հանգիստ առանց դրանց կարանք ապրենք։ Փոխարենը ոչ իրար հետ ենք կարում ապրենք, ոչ էլ առանց իրար։ Արդեն ստեղ լինեիր։ Ալո։ Արս, դու արդեն հասել ես։ Հա, անի, հո բան չի եղել, որ ուշանում ես։ Չէ, ուղղակի խցանման մեջ եմ, մի 10 րոպեից կհասնեմ, հա։ Լավ, սպասում եմ։ Արցան, ո՞նց ես։ Լավ եմ, բայց քեզ չէի սպասում։ Ասա, Անի։ Պապ ջան, ինչքան ժամանակից կհասնես։ Ինչի դու հասել ես։ Հա, այստեղ եմ, քեզ եմ սպասում։ Տես է։ Ինչ է, պապ ջան։ Հեչ, մտածում եմ այդ երբանից են սկսել հմտորեն խաբել։ Հա, այսինքն դու Արսենին արդեն հանդիպել եք, հա։ Դու լավ գիտես, չէ՞, որ ես չեմ սիրում, երբ ինձ խաբում են։ Պապ, երբեմն սուտ կա, որ իրավիճակ ապրկում, ու ես այդ դեպքերից է։ Շատ լավ, ես քո հետ տանը կխոսեմ։ Լավ։
Պաստորեն էս Անիներ կազմակերպել։ Չէ լամաչում, հորը խափում է։ Չխոսաս երեխո վրա։ Երևի ուզում են ինչ-որ բանով օգնել։ Այսքան ժամանակ դեռ խափելով ոչ մեկին չեն օգնել։ Ես նկատի ունեմ, որ շատ է անհանգստանում։ Շատ է մտածում ես վիճակի մասին։ Եթե այդքան շատ ես անհանգստանում քրոջդ համար, ուրեմն այնպես արա, որ չնեղվի։ Դու էլ լավ գիտես, որ այդ մենակ ինձնից չի կախված։ Արսեն, ես ինչ երեխայություն ես անում։ Տնից թողնել գնալով հարց չի լուծվում։ Պապ, գիտես վատը որն է, որ դու մինչև հիմա չես կարող ընդունես այն փաստը, որ ես վաղուց երեխա չեմ ու կարամ ինքնուրույն որոշումներ կայացնեմ։ Ահա, ուրեմն տնից թողնել գնալու ու ես ինձ որտեղ ապրելը ճիշտ որոշում է, հա։ Ես քեզ արդեն ասել եմ, որ դեպքում տուն կգամ։ Պայմաններ ներկայացնելու փոխարեն լավ կլինի մի քիչ ինձ հասկանաս, տղա ջան։ Պապ, հասկանալու համար լսել է պետք։ Իսկ դու չես պատրաստվում ինձ ինչ-որ բան ասես։ Ես չեմ պատրաստվում իմ քայլերի համար քեզ բացատրություն տամ։ Այդ դեպքում դու էլ ինձից բաներ մի պահանջի։ Արսեն, հասկացի։ Այս կյանքում հարցեր կամ որ պիտի անպատասխան մնան։ Պապ, մենակ նրա համար, որ դու չես կարող քո արած քայլերի համար արդարացում գտնես։ Իմ բոլոր քայլերը արդարացված են։ Ու լավ կլինի մոռանաս այս անցած գնացած պատմությունը։ Մոռանամ։ Չէ, պապ, ես չեմ կարա մոռանամ։ Ես չեմ հանգստանամ, մինչև չպարզեմ, թե ինչ է կատարվում, մինչև չհասկանամ, թե ինչ ես դու տենց բան արել։ Ես քեզ կարամ մի բան ասեմ։ Ինչ։ Մի անգամ հորդ լսի ու ավելբան մի իմացի։ Պապա, ես ուղղակի ուզում եմ իմանամ, իմ կասկածները ճիշտ են, թե չէ։ Ինչ կասկած։ Դու էլ քայլին գնացել ես, որովհետև դեմ էիր Անի ու Մաքսի հարաբերություններին։ Չէ, ես քեզ չեմ խաբի, դա կապ չունի, բայց նորից եմ կրկնում, ես չեմ պատրաստվում քեզ բացատրություն տալ։ Ես էլ չեմ պատրաստվում տուն գալ, իմանալով, որ ամեն վարկյան կարաս մեջից հետևում ինչ-որ բան կազմակերպես։ Արդեն այն ինչ, որ ես արել եմ, այդ քո համար եմ արել, քո մասին մտածելով եմ արել։ Պապ, պետք չէր իմ մասին մտածելով ընկերոջս վրա մարդ ուղարկել։ Արսեն, կարաս մի վարկյան լսես ինձ։ Կլսեմ այն ժամանակ, երբ դու պատրաստ կլես իմ բոլոր հարցերին պատասխան ես։ Բայ, եվ չգիտեի, որ տանն ես։ Հա, Հայկը քնում էր, խնդրեց մոտը մնամ, մինչև քնի։ Ես ժամի։ Հոգնած էր։ Ինչի։ Շատ եք դրսում մնացել այսօր։ Հա, սովորականից երկար մնացինք։ Որսը, փայնից անհագիստը։ Ինչի համար։ Արսենի ու պապայի հանդիպումն եմ կազմակերպել։ Ես վստահ եմ, պապան ինձից նեղացել է ու Արսենն էլ հավանաբար, բայց թող նեղանան, ոչինչ, թող նեղանան, ես գոնե գիտեմ, որ իրանք հիմա հանդիպել են, կխոսեն ու կհաշտվեն։ Ես քեզ չասեցի, մի խառնվի, թողներ, թող երկուսն էլ հանդարտվեին։ Կարծում ես էլի կվիճեն։ Դե չգիտեմ, բայց համենայն դեպս երկուսն էլ հիմա շատ տաք են։ Գոնե Արսենը զանգեր։ Պարոն Բեգլարյան, ձեզ սպասում են խորհրդակցությանը, դուք եք նշանակել։ Ինչ-որ բարդ բան եմ ասում, անհասկանալի է։ Հետաձգի, ասա թող գնան, ես հիմա չեմ կարող։ Լավ, ոնց ասեք։ Վարդան ջան, բարև։ Միգեն, հիմա ինչ է եղել, որ եկել ես։ Լավ, դու գնա գործերը զբա։ Ես ինչ է, դու էի խնդրել, Էլեն Մաթևոսյանի թղթերն է, քեզ հայրանուն էր հետաքրքիր, չէ՞։ Չէր կարող զանգել ասել, արտադրի պիտի գայր հասներ էստեղ։ Մտածեցի, հնարավոր է ուրիշ տվյալներ էլ քեզ հետաքրքրեն,
Elena կրթական ծրագրով Ամերիկա էր մեկնել։ Այստեղ նրա հովանավորի ազգանունն էլ կա։ Մի խոսքով Տեսնում եմ գոհ ես, հա? Ասացիս պատասխանատվությամբ ես մտածել, ո՞նց կարող է գոհ չլինի։ Ես պատրաստ եմ ամեն ինչով օգնել։ Չնայած ինքդ էլ լավ գիտես իմ ձեռքին ինչ կա, որ դիրքիցդ ես դժգոհ, թե տեղիցդ։ Լավ, մի բան կմտածեմ քո համար, մի երկու ամիս համբերի տեսնեմ ինչ եմ անում։ Շնորհակալ եմ, Վարդան ջան, բայց չմտածես, որ ես տվյալները դրա համար եմ բերել։ Ես ինչ անում եմ, անշահ խնդիր եմ անում։ Իհարկե, մենք ընկերներ ենք, չէ՞։ Դե էլ որ օրվա ընկերն ենք, որ իրար չօգնենք։ Դու էլ լավ գիտես, արդեն քանի տարի է այս գործի վրա եմ, որ… Որ ժամանակն է կյանքիդ մեջ թարմություն մտցնել, քանի դեռ թոշակի չես անցել։ Դու ինձ հասկանում ես։ Շատ լավ, շնորհակալ եմ, ապրես, ես ինձ հաստատ պետք կգա։ Լավ, ես գնամ, ժամանակը չխլեմ, դու սա էլ պիտի նայես, չէ։ Շատ լավ, կապի մեջ։ Ես ձյան։ Հաջողություն։ Մենք չենք կարել կնո ապրանք բերենք։ Մաքս, բայց դե հիմա շատ կարևոր է։ Ախպերս, մեզ հիմա մեզ տեսականի ապետ, թե չէ հիմա չկա, հասկանում ես։ Ահ, հասկանում եմ, բայց դուք էլ հասկացեք, որ պահեստի հարցը շատ դուրջ է։ Պապան փոքր տարածքը վերցրեն նախնական, մենք պետք է բերենք այնքան ապրանք, ինչքան որ կարանք տեղավորենք։ Ափսոս, ուղղակի հիմա դա շատ կարևոր է, պետք է մի բան մտածենք։ Ես գիտեմ ինչ կանենք, պապի ընկերը մի հատ տարածք ունի, շատ մեծ չի, բայց կարանք օգտագործենք։ Չեղածից լավ է, բայց եթե ազատ է այդ տարածքը։ Հա, հաստատ ազատ է, մի երկու տարի է վաճառքի հայտարարությունը փակցրած է այդ պատին։ Հա, բայց այդպես ով կառնի։ Մեզ էլ պետք է, որ չառնեն։ Եվ մենք չենք կարող առնենք, բայց մենք կարող խնդրենք, որ վարձով վերցնենք այդ տարածքը։ Որպես պապին լավ ընկեր, մեզ շատ լավ գնով կտա։ Հա, դու պետք է շատ արագ խոսես այդ մարդու հետ, լիով, մենք պետք է շատ արագ լուծենք այդ հարցը, թե չէ ժամանակ չունենք։ Հա, հաստատ, մենք ժամանակ չունենք։ Այ, ես այսօր հաստատ կխոսամ հետը, Իրիկունը համարեք, որ լուծված է այդ հարցը։ Ուղղակի մնում ես Մարիամիկի գրած թվերից գլուխ անենք։ Բայց բարդ բան չկա։ Մարդ տեսել ես ժամը քանիսն է։ Ուշացա՞նք։ Վեր կաց։ Միացինք։ Օր, օր եք գնում։ Լևոն, շատ կարևոր հանդիպում ունենք, այս հանդիպումից շատ բան է կախված։ Հա, լավ, Մարիամը դե լավ ներկնող ընկերություն է գտա։ Պետք է հետները հանդիպենք, խոսենք, մեր գործը առաջ գցենք։ Ձե թողմեք ես ստեզ թվերի հետ մենակ, հա։ Վայ, Լևոն, մի քիչ կենտրոնացի, ամեն ինչից գլուխ կհանես, դժվար չի։ Սպասի, Մարիամիկ շատ խառնա։ Վայ, դու սպասի, երկու ժամ սպասի, կգանք։ Լևոն, տեղ չգնաս, արդեն ստի աշխատի։ Տեղ չգնաս։ Thank you.
Էլեն, նենց հավես չունեմ տուն գնալու։ Որ ամուսնանաս տենց բան չասես հանկարծ, հատկապես Լևոնի մոտ։ Բայց գիտես, Էլեն, ես հակառակը կասեի։ Ինձ թվում է, որ ես ամուսնանամ, տնից դուրս չեմ գա։ Էլեն, մի րոպե։ Դու ես երբվանից ես սենց տնարար աղջիկ դառել։ Ես ինչ-որ մի բան բաց եմ թողել։ Ինձ Լևոնը շատ փոխեց։ Կամ երջանկությունը փոխեց ինձ։ Այնքան երջանիկ եմ Լևոնի կողքին Էլեն։ Ինչ ռոմանտիկ է։ Սառը ինչ լավ ա, որ երջանիկ եք, լուրջ։ Ձեզ որ նայում եմ, հավատում եմ, որ հեքիաթներ իրոք կան։ Գիտես, առաջ ես հետ նույնը կասեի քո Մաքսի մասին։ Էլեն, ինչքան ցավ կա հայացքիդ մեջ, ո՞նց ես դիմանում։ Ես ուղղակի չեմ ուզում պատկերացնեմ, ինչ կլիներ իմ հետ, եթե ընտրության առաջ լինեի։ Ես կգժվեի ուղղակի, լուրջ եմ ասում։ Մարդը ամեն ինչին էլ դիմանում է։ Հույսս Մաքսի պապոնը, վերջին հույսս։ Չնայած վերջին անգամ եկավ իմ տուն գորգռած միահագին, ասաց, որ ոչ մի բանով ինձ չի օգնելու, բայց դե ամեն դեպքում մտածում եմ մի բան կանի, գոնե անում Մաքսի։ Եթե հնարավոր լիներ Մաքսին ասեինք, ու ինքը ամեն ինչ իմանար, հաստատ մեզանից նեղանալու է, եթե իմացավ, որ չենք ասել։ Ես ուղղակի չեմ պատկերացնում, թե ինչ կլինի Էլեն։ Ես էլ։ Ով ա։ Ալո։ Էլեն։ Բարև Էլեն։ Հա, Սետ ջան։ Ո՞նց ես։ Լավ եմ, դու բան ա եղել։ Էլեն, քեզ ուզում էի մի բան ասել, կարծում եմ, որ դու պիտի իմանաս դրա մասին, ուղղակի ես շատ անհանգիստ եմ։ Վայ, ես էլ անհանգստացա։ Այսօր դեկանը քո տվյալները խնդրեց կրկնօրինակել ու տալ իրեն։ Բայց ինչի համար։ Ճիշտ ասած, չգիտեմ, հարցրեցի, չպատասխանեց, գիտես շատ հարցեր տալ չեմ կարող, բայց դա ինձ մտահոգեց։ Դե հա, ասել կարող է իրանը պետք եղել, կամ ինչ-որ բանը պետք եղել նայել, չգիտեմ։ Չեմ կարծում, եթե իրան պետք լիներ, ինքը ընդամենը կվերցներ, կնայեր, ինչի էր պետք կրկնօրինակելը։ Այդ էլ ես ճիշտ ասում։ Լավ, բա մի րոպե, ես ո՞նց հասկանամ ինչի համար ա դա արել, կամ ինչ անեմ։ Էլեն, ես կարծում եմ, որ դու հանգիստ կարող ես գալ եւ մտնել իր մոտ ու հարցեր տալ, հարցնես ինչն ա պատճառը։ Ես էլ դա տենց կհասկանա, որ դու ես ասել։ Թող հասկանա, ես էլ կասեմ, որ չեմ իմացել, որ դա գաղտնիքա։ Հա, բայց դա քո համար խնդիր է, չէ։ Ինչ պիտի անի, Էլեն, պիտի ինձ գործից ազատի, թող ազատի, հիմա կարևորը այստեղ դու ես, Աստված չանի, լուրջ խնդիրների առաջ կանգնես, ինձ աշխատանքը չի մտահոգում։ Սե դա ոնց ա ստացվել, որ դու այսքան լավն ես։ Լավ, մի չափազանցրու։ Դե լավ, համալսարանում կտեսնվենք, հա, վաղը, ես մի հատ տեսնեմ ինչ եմ անում։ Սե դա, անչափ շնորհակալ եմ։ Շատ լավ, ես քեզ կսպասեմ։ Դե լավ։ Էլեն, Սեդաներ, ինչ էր ասում։ Լուսի ասում է, դեկանը իմ փաստաթղթերը վերցրել է, տվյալները, որ համալսարանում կան։ Բայց ինչի համար։